Արաբկիրում վարշական շրջանի ղեկավարի տեղակալը երեք պատճառաբանություն էր վերել, որ այնտեղ այն տարածքում, որում պետքա ստորագրավակը լինի վերանորոգումը տեղի ունենում, մենք այսօր իրան բացատրեցինք, որ ինքն ունի բազմաթիվ այլ տարածքներ, որոնցից յուրաքանչյուրը կարող է մեզ միջանկյալ տրամադրել, երբ որ վերանորոգումը կվերջանա, մենք կտեղափոխվենք այդ տարածքը։ Շնորհակալություն։ Բոլորին, որ մենք հիմա գտնվում ենք Երևանի կենտրոն վարչական շրջանի ռեկավարի նստավայրում, Տերյան 44 հասցեով, սա Տերյան եւ Սայաթ-Նովա փողոցների խաչմերուկն է, կամ Սայաթ-Նովա փողոցի խաչմերուկն է, այսօր այստեղ տեղի ունենում ստորագրավակի խորհրդանշական մեկնարկը, դուք տեսնում եք ինչ ակտիվություն է այստեղ, հուսով ենք, որ այսօր միայն այստեղ մենք կարողանանք մոտ 1000 ստորագրություն հավաքել միայն այս կետում, բոլոր մեր համակարգախացիներին հրավիրում ենք մասնակցել ստորագրավակում, ձեր բոլոր վարչական շրջաններում ստորագրավակի կետերը արդեն բացվել են, դուք կարող եք մասնակցել ձեր վարչական շրջանում կամ այլ վարչական շրջաններում, եթե այնտեղ եք գտնվում աշխատանքի բերումով, հյուր եք գնացել, գործերով եք այնտեղ գտնվում, բոլոր ստորագրավակի հասցեները կան մեր էջերին, մենք հատուկ դրանք անընդհատ կտարածենք եւ կգովազդենք, որպեսզի դուք իրազեկված լինեք։ Նաև հիշեցնեմ ես, ուզում եմ մի բան եմ հիշեցնեմ, ես ավերստեմ ձեզ ծուստա։ Սա հայակվեի հավաստագիրն է, յուրաքանչյուր ստորագրավակի մասնակցած մեր համակաղակացի ստանում այս հավաստագիրը, որը ստորագրված է, իր անունն ավրեն և կա հայակվեի կնիքը, ուստի հիշեք, որ հայակվեն ի տարբերություն բազմաթիվ այլ ստորագրավակների, դա իրավական գործընթաց է, ոչ թե պարզապես ստորագրավակ, եւ ցանկացած մասնակից ստանում է իրավական վավերագիր նրա, որ ինքը մասնակցել է հայակվեին։ Եթե դու գալիս ես ստորագրահավաքի, ստորագրավակը նախ տեղի ունենում Երևանի վարչական շրջանների ղեկավարների նստավայրերում, ոչ թե պարզապես փողոցներում, դա մեկ, ստորագրավակը իրականացնում են հատուկ ուսուցանված, պատրաստված մարդիկ հատուկ համազգեստներով, որոնց վրա գրած է հայակվե, եւ իրանք ձեզ տալիս են այս հավաստագիրը։ Խնդրում եմ մի շփոթեք, մնացած այս ստորագրավակները որևէ իրավական ուժ չունեն, նրանք արվում են ավելի շատ բարոյական ճնշման նպատակով, սա միակ իրավական process-ն է, եւ դուք ստանալու եք այդ իրավական process-ում ձեր մասնակցության հավաստագիրը։ Շնորհակալ եմ եւս մեկը։
նախ ես ուզում եմ ցավակցել բոլորիս։ Մենք զոհեր ունեցան 4 հայեր զոհվեցին, պաշտպանելով մեր հայրենիքի սահմանները, պաշտպանելով նաև մեր բարոյականությունը։ Իսկ ինչ վերաբերում է այս նախաձեռնությանը, ես միացել եմ եւ նախաձեռնող խմբի մեջ եմ։ Ինչու, որովհետեւ այս նախաձեռնությունը նպատակ ունի մեր սերը ստուգելու, մեր ինքնության հանդեպ, մեր պետականության հանդեպ։ Ես միշտ ասել եմ, ով որ ասում է Արցախը մերը չի, ինձ համար ինքը հայ չի։ Եվ սա շատ կարևոր նախաձեռնություն է, որպեսզի ամեն մեկը արտահայտի իր սերը։ Սա ընդեմ նախաձեռնություն չէ, սա հանունով նախաձեռնություն է, հանուն մեր պետական և ազգային շահերի։ Ով որ կարող է ասել, որ ցեղասպանությունը չի եղել կամ կասկածանքի տակ է դնում, ինձ համար դա հայ չի։ Հայ չի, ես չեմ ուզում ասել ինչ է։ Դրա համար այս նախաձեռնությունը կարծում եմ, որ ինքը արդար նպատակ ունի և բարոյականության դրսևորման նպատակ ունի։ Այսօր մենք մտահոգություն ունենք մեր արցախցի, մեր հայրենակիցների հանդեպ։ Մենք մտածում ենք իրենց մասին, թե ամեն մեկ իր համար է ապրում։ Մենք մտածում ենք մեր պետականության մասին, թե ինչ պետք է լինի, ապագայում ինչ պետք է լինի, այսօր ինչ է կատարվում մեր պետականության հետ։ Դրա համար ես միացել եմ այս նախաձեռնությանը և վստահ եմ, որ շատ շատերը կմիանան։ Էլի եմ ասում, սա որևէ մեկի դեմ չէ, սա հակառակը, սա կանխելու համար է, սա կանխելու համար է, որևէ մեկին պատժելու համար չէ, սա կանխելու համար է, սա մեր արդարությունը, հայի արդարությունը վերականգնելու համար է։ Ես հավատով եմ միացել և ես վստահ եմ, որ մենք հաջողացնենք, որովհետև այստեղ էլի եմ ասում, հակահայ բան չէ սա, հակառակը, հայի շահին ծառայող մի նախաձեռնություն է և ես վստահ եմ, որ կհաջողի։ Ասել եք մի հանգրվան հայի փրկության համար և հայկական հովը հայի նպատակ։ Իրականում, եթե վերցնենք, այո, եթե նայում ես, ամոթ եմ ունիս, որ Հայաստանում պետք է լինի օրենք, որը որ քրեականացնում է ցեղասպանության ժողովականությունը։ Բայց երբ որ տեսնում ես այսօրվա մեր իրականությունը, կարծում եմ, որ դա անհրաժեշտություն է։ Երբ որ տեսնում ես ինչ է կատարվում Արցախի հետ կապված, ես գտնում եմ, որ այսօր անհրաժեշտություն է, անկախ դրանից, թե ում ձեր հարցին պատասխանելով, այո, պիտի չլիներ այդպես, մենք պիտի ընդհանրապես մտահոգություն չունենայինք, որ որևէ հայ, որևէ Հայաստանի քաղաքացի կարող է կասկածի տակ դնել Արցախի հայկական լինելը, կամ մտածել, որ Արցախը պետք է լինի այլ պետության ինչ-որ մաս։ Դրա համար այս նախաձեռնությունը, էլի եմ ասում, սա ընդեմ չէ, սա հանում է։
Շական պետք է լինի, մենք ընտանիքներով բոլորս միասին պետք է գնանք եւ մեր դիրքորոշումը հայտնենք, որ մեր եղբայրների կողքին ենք, իսկ բալիկների հետ եկել ենք, որովհետեւ նրանք էլ պետք է տեսնեն, որ տեսակի պահպանման համար շատ կարեւոր է, որ հենց փոքրուց հասկանան, որ իրար կողք լինելով, միասնաբար լինելով միայն կարող ենք բոլոր արտահայտությունները արժեք անել եւ հաղթահարել արտահայտությունները։ Ես ուղղակի կոչ եմ անում բոլորին այս հայակվեն, որը խորհրդանշական նաև անուն ունի, դա հանրաքվեչի հայակվե է, թող դառնա հայերի կարծես թե բարձրաձայնում, որ մենք հայ ենք, եւ բոլոր այն մարդիկ, ովքեր կգան այս ֆլեշմոբի մասնակից թող լինենք, ճակատավոր ֆլեշմոբի, եւ ասեմ, որ մենք հայ ենք, մենք մեր եղբայրների կողքին ենք, մենք միասնական ենք եւ միասին կարող ենք հաղթահարել ցանկացած դժվարություն, խոչընդոտ եւ միասին կարող ենք հասնել ցանկացած հաղթանակի։ Այնպես որ հայակվեն դա հայերի կոչն է եւ մեզ ինքներս եւ աշխարհին, որ մենք կանք, պիտի լինենք ու դեր շատանանք։ Եվ անհրաժեշտության մասին պետք է ասենք, եւ հենց երեք Արցունքը ցանկացած ժամանակի առաջնային մենք միշտ զոհեր ենք ունեցել, իհարկե երեկվա զոհերի համար էլ ցավակցությունները սա հայտնում եւ կարծում եմ, որ դա եւս խորհրդանշական է, որովհետեւ նաեւ այդ զոհերի կողքին եւ մեր 5000-ից ավել զոհերի կողքին պետք է լինենք եւ այս ստորագրության կոմբոնը մեր փոքր նման ունենանք այս պայքարի մեջ։ Ձեր անհասկանալի առած բառը Thank you.
Yanına
Ama
Hocam
Thank you.